Ասեմ ինչ գիտենք, բայց Պուտինի եկավ հետը, հետևից կայսեն, խփի, ասեմ ինչ ես խփում, չի հաճու, ոչ մի բանի հետևից եկել հանդի աստիճանների մոտ կառունելա։ Ես էլ ասեմ ինչ ես խփ, լավ եմ մանում, ասում, դու վերևի հարկնես, ասեմ աղջի, դու ենք ոմից ես, այս շունը հա գիտեմ դժվար է, բայց ինչի եք չարացեք կպել այս շներին։ Ես գիտեմ, թո տանեն պահեն, բայց չտանեն կրակել, ես բուջուր բայց ասեմ պահեն։ Շատ ուս բաներ ապսում, ասում, ես դրա աչքերը Ես քեն դրա, ես գիտեմ։ Եկեք, հա, եկեք։ Ոչ գիտեմ։ Այո, եղավ, շատ լավ։ Հա, եղավ, Ազիշ ջան, դու կգա։ Եղավ։